Բարի երեկո, հարգելի հայրենակից, այս պահին ես գտնվում եմ Ռուբինյանց փողոցի 21 կոտորակ 3 շենքի մոտակայքում, այս շենքում է գրանցված որպես սահմանափակ պատասխանատվության ընկերություն Ադամիում ՍՊԸ-ն, որը պատկանում է ինչ որ տարեց անձնավորությունների, մեկի ազգանունն է Ադամյան Աթաբեկ, իսկ մյուսինը հավանաբար իր տիկինն է, նրա անունն է Գանե Վերձյան։ Հիմա ես ձեզ ցույց տամ այս բնակելի շենքի տարածքը, որը նաև վերահսկվում է տեսախցիկներով եւ տարածքում կան ուղղակի շինություններ, գարաժներ, ինչպես բոլոր մեր բակային տարածքները ծանրաբեռնված են տարբեր շինություններով, այնպես է այստեղ պատկերացնենք, որ այս Ադամիում ՍՊԸ-ն մի օր կարող է գնել նաև այս տարածքի, այս հարակից շենքերը, շինությունները եւ որոշի այս բակային տարածքը վերածել օրինակ բազմաբնակարան, բարձրահարկ շենքի։ Հիմա ես պտտացնեմ, որպեսզի արդեն դուք տեսնեք տեսարանը, որտեղ ենք գտնվում։ Գտնվում ենք այս Ադամիում ՍՊԸ-ի գրանցման վայրում, այսինքն ՍՊԸ-ն գրանցված է այս հասցեում։ Հիմա ես պտտացնեմ, որ դուք տեսնեք։ Տեսեք այս ցուցանակը, սա այն շենքն է, բնակելի շենք է, որտեղ գրանցված է Ադամիում ՍՊԸ-ն, որին դատի է ավելի շուտ քաղաքապետարանին ենք դատի տվել եւ վարչական դատարանը արագությամբ իհարկե նաեւ իր պարտականությունների մեջ է մտնում երրորդ անձ է ներգրավել այս Ադամիում ՍՊԸ-ին։ Հիմա ես ձեզ ցույց տամ այս տարածքի օրինակ այն սեփական տունը, ենթադրաբար վերցնենք, որ ինչ որ այդ սեփական տների բնակիչները օրերից մի օր որոշեն, որ վաճառում են իրենց տունը եւ տնամերձ հողամասը, որը այգի է, կամ այս բակային տարածքից, օրինակ Ավինյան Տիգրանը եթե մնա որպես քաղաքապետ, էլի այս բակային տարածքից որոշ մաս կտա ինչ որ մի սեփական տիրոջը եւ այս սեփականատերը այս պատկերացրեք 5 հարկանի շենքեր են։ Հեսա տեսեք, այս 5 հարկը եւ նաեւ այս ՍՊԸ-ի գրանցման վայրի 5 հարկը, նայեք, եւ այստեղ մի հատ բուսնի, պատկերացրեք տարածքը լինի մոտ 2000 մետր եւ այդ 2000 մետրի վրա տեղադրեն ինչ որ մի հատ տարածք, բարև ձեզ, տարածքի վրա տեղադրեն մի բազմաբնակարան շենք, որը կփակի այս բոլոր շենքերի լուսավորությունը բնական եւ իհարկե մարդկանց հետիոտի ճանապարհին խոչընդոտ կլինի եւ այլ հարցեր կառաջացնի հրդեհային անվտանգության, սեյսմիկ անվտանգության տեսանկյունից։ Ես մի հարց ունեմ, այստեղ դուք ճանաչում եք Գայանե Վերձյան։ Ինչ է։ Գայանե Վերձյան ճանաչում եք։ Իսկ Աթաբեկ Ադամյան, որ այստեղ են 4 տարի է, մեր տունը եկել եք։ Հա, այս 4 տարի է։ Իրանք այստեղ որպես այդպիսի հասցե են նշել, դրա համար եմ ասում։ Ռուբինյանց 21/3։ Այո, Ռուբինյանց 21/3։ Այս շենքից Մարդ չեք ջան։ Իսկ ով ինձ կօգնի այդ մարդկանց հայտնաբերել։ Բանի աշխատում եք։ Չէ, ես Երևանի քաղաքապետարանի ավականու անդամ եմ։ Հա։ Այո, իմ անունն է Զարուհի։ Մենք այսքանի օր եկել ենք, պետք է գանք կոֆե ապարատի դիմում չգրենք։ Հա, եկեք գրեք կոֆե ապարատի դիմումը։ Մեծ սիրով դիմումը կընդունվի քաղաքապետի կամ այլ պատկան իշխանավորների կողմից։ Հիմա Գայանե Վերձյան տարիքով անձնավորություն է։ Լսի։ Այստեղ բախճան է, մենք Ահա։ 30 տարի տնօրինել ենք։ Այդ պարտեզը։ Հա, չեք սեփականացրել։ Բայց հիմա որ սեփականացնեն այս տարածքը ու այստեղ շենք կառուցեն, դուք ինչ կասեք։ Բարձրահարկ։ Դա հնարավոր չի սեփականացնել։ Ես չգիտեմ ինչ է հնարավոր, բայց քանի որ բոլոր բակային տարածքների հիմա տենդենց կա, գնում են եւ շենքեր են կառուցում, հատուկ մարդիկ, դա եմ ես ասում։ Ասեց, բակային տարածքը չեն։ Հա, բակային տարածքը չեն թույլ տա։
Բայց այստեղ այդ Գայանե եւ Աթաբեկ տարիքով մարդիկ են, շուրջ 80 տարեկան կամ ավելի, տղաներ ունեն, այստեղ են ապրել, ներեցեք բարև ձեզ, դուք կարող եք ճանաչում եք Գայանե Վերձյան կամ Աթաբեկ Ադամյան, որ այստեղ իրենք բնակարան ունեն եւ ձեռնարկատիրական գործունեություն են ծավալում, այդ բնակարանի հասցեն է նշված որպես հասցե։ Չէ, տենց մարդ չգիտեք, որ տղաներ ունեն, տղաների անունը մեկինը Մհեր է, Պետրոս, Վահրամ։ Դուք նոր եք։ Հա, իսկ այդ շուտվա բնակիչներից ում խորհուրդ կտաք մի հատ դիմենք իմանանք ով։ Այս ամենաառաջի հարկը, ամենահին, այս մեկը ամենահին ապրողն է։ առաջի հարկին։ Հա, այս առաջի հարկին է։ Լավ, հիմա տեսնենք ճշտենք այդ մարդիկ կան, բայց ոնց ես իրանց դիմեմ, դեռ կարող եմ ձեռքս կհասնի։ Ներեցեք։ Ներեցեք, մարդ կա այստեղ։ Ներեցեք, այստեղ մարդ կա ապրող։ Պատուհանները բաց են, բայց արձագանքող չկա։ Ինչևից է, նայեք, ես սա անում եմ այս եթերը նրա համար, որպեսզի ճանաչեք, ովքեր են քանդում Երևան քաղաքը, ովքեր են քանդել հին արաբկիրցիների ցեղասպանությունից փրկված եւ նոր արաբկիր քաղաք հիմնադրած այդ տները եւ այգիները, ովքեր են քանդողները, այսինքն քանդողը Ադամյում ՍՊԸ-ն է, որը գրանցված է այս հասցեում։ Տեսեք 5 արգանի շենք է, բայց մարդ չկա, որ պատասխանի այդ մարդիկ այստեղ են թե ոչ, բայց այնուամենայնիվ այս եթերը դիտողները կարող են ինձ հուշել, որ ես գտնվում եմ այս պահին Ռուբինյանց փողոց, այս 21 կոտորակ 3 հասցեն է, Երևան City-ից դեպի Ավան գնացող այդ հատվածում է ընկնում այս շենքը, ինձ միգուցե հուշեք, ստեղ ովքեր են ապրել, ստեղ ապրել են այդ Ադամյանների ընտանիքները, ընտանիքը, յանց որդիները, նրանց որդիների անունն է Վահրամ, Պետրոս եւ Մհեր, իսկ սեփականությունը այդ ՍՊԸ-ում բաժնե մասերը պատկանում են Գայանե Վերձյանին եւ Աթաբեկ Ադամյանին։ Բարև ձեզ, դուք այս շենքի բնակիչ եք, դուք ճանաչում եք Գայանե Վերձյան եւ Աթաբեկ Ադամյան։ Ճանաչում եմ, Իրանք էստեղ են ապրում, ես Զարուհին եմ Փոստանջան։ այստեղ եմ Ապրում են։ Հենց որ հարկում են ապրում, կասեք։ Ինչ խնդիր է, ինչ։ Ասեմ ինչ խնդիր է, իրենց պատկանող ՍՊԸ-ն եկել է, մեր բակային տարածքը զավթել է, այնտեղ իրականացնում են ապօրինի շինարարություն, քանդում են հարակից կողքի շենքերի տները, այսինքն այդ իրենց շինարարության հետևանքով արդեն ճաքեր կան, իրենց շինարարության հետևանքով մի երեխա ընկավ ավտոմեքենայի տակ, եւ իրենց շինարարության հետևանքով հին արաբկիրցիների 100-ամյա տները քանդվել են, այսինքն իրենք են քանդել։ Եվ այնտեղի հին այգիները, դուք պատկերացրեք, այսինքն ոնց որ ձեր տարածքը վերցնի մեկը, Ադամյում ՍՊԸ-ն ենթադրաբար։ Եվ այստեղ կառուցի 9 հարգանի բնակարան շենք 3 հարկեր խորությամբ 100 մետր փորերով բազալտը դեպի բազալտային շերտը հանելով, այ դրանք են իրենք անում։ Հիմա ես եկել եմ իրենց հետքերով եւ նաեւ կոռուպցիոն գործարքի ենթադրություններ ունեն, որովհետեւ եթե այս մարդիկ այս 5 արգանի շենքում են ապրում, այս տիպի շենքում, այդ միլիոնավոր դոլարները իրենց որտեղից, որ այդ ՍՊԸ-ն գնել է այդ հողատարածքը, Վահրամ Ադամյանը ով է, իրենց որդին է, իրենց որդիները ովքեր են, որ սենց գործարան է, հա, գիտեք ինչ են վաճառում, ցածրակարգ կամ միջին կարգի օղի եւ հյութեր, ես այդպես գիտեմ, որովհետեւ դա բաց աղբյուրներն են ինձ հայտնել։ Հիմա այս մարդիկ եկել են մեր տներն են քանդում, ես դրա համար եմ եկել, հիմա լավ կլինի, որ իրենց տունը, որ ստեղ ապրում են այդ տարեց մարդիկ, իրենց տունը մեկը գա քանդի,
Այստեղ դուք պատկերացնում եք այդ ահռելի շինարարությունը, ես դες վիդեոները կցույց տամ, ինչ փոս եմ փորե։ Այդ քանակի այդ փոսը եւ այդ ահռելի վիճակը ինչի է բերելու է մնացած շենքերի սեյսմակայունությանը եւ անվտանգությանը։ Եվ արդեն ունենք խնդիր 15-ամյա երեխան ընկել է մեքենայի տակ իրենց շինարարության պատճառով։ Ասեմ ինչ կապ ունի այդ ճանապարհը, որ շատ նեղ է, խաչմերուկային ճանապարհ է, իրենց ծանր մեքենաները խախտելով երթևեկության կանոնները, զեբրայի վրայով գնում գալիս են, այդ երեխան տեղի կողքը դպրոց է։ Զեբրայի վրա գնալուց խփել են, մյուս մեքենան չի կարողացել արգելափակի, խփել է իրանց պատճառով, վթարային իրավիճակ են ստեղծում։ Ամբողջ մեր Անդորը խառնել են 1000 բնակիչի Անդոր, ուղղակի խախտել են այս մարդիկ։ Ժամանակ ասենք ովքեր են թույլ տվել։ Ովքեր իրենք համառորեն եկել են, ովքեր են թույլ տվել, իրենք ունեն այդ փաստաթղթերը, որ կա ունեն փաստաթղթեր, որտեղ դեմ քվեարկություն կա քաղաքաշինության կոմիտեի կողմից։ Ինչ ենք ուզում, ասում են կոռուպցիայի մեջ մի թաթախվեք, գողություն մի արեք, մեր տները մի քանդեք։ Կոռուպցիա Փող են տարածքներն են զավթում, ոչ թե այլ ուրիշներ։ Այս մարդիկ նույն ձևի կոռուպցիա։ Անկեղծ ասած շատ դրական։ Ես ասեմ ձեզ, ես եկել եմ իրենց բացասական կերպարը բացահայտելու։ Ասեմ ձեզ, ահավոր բացասական կերպար ունեն եւ ահավոր խայտարակություն են անում։ Պետրոսի մասին է գրել էս Աթաբեկ Ադամյանը, բայց ես չգիտեմ այդ Պետրոսը ինչ Պետրոս է, իր նախկինները պապերը, Խավոր Պետրոսն է, թե ինչ որ Պետրոս է։ Դե ինքն է գրել Արծվաշենից։ Այսինքն Արծվաշենը թողել են, փոխանակ գնան ճամբարակը շենացնեն, եկել են մեր տներն են քանդում։ Սա է ամբողջ պատմությունը, հարգելիս, որ իրենց տեսնեք փոխանցեք այդ ամեն ինչի մասին, իսկ որ հարգում են ապրում ստեղ։ Դե հիմա մեկը հասցեն ես ունեմ, հարկնել ուրիշներից կարող եմ ճշտել։ Դուք գիտեք այդ Վահրամ Ադամյանը որ հարկում է այստեղ ապրում։ Վարձով եք ապրում։ Ձեր այս մուտքի բնակիչներին չեք ճանաչում։ Շատ լավ, իմացեք հարգելի քաղաքացիներ, մենք եկել ենք այդ Վահրամ Ադամյանի պատկանող բնակարանի տարածք եւ այդ Վահրամ Ադամյանին պատկանող բնակարանի տարածքում էլ գրանցված է Ադամիում ՍՊԸ-ն, ով իրականացնում է, պատկերացրեք, միլիոնավոր դոլարների աշխատանք, որը քանդում է մեր տները, այսինքն տեսեք, սենց միլիոնատեր տեսել եք, որ սենց տան մեջ ապրում, այս ինչ միլիոնատեր Ադամյանը եւ Գայանե Վերդյանը, ում պատկանում է այդ ՍՊԸ-ն, ով կարողացել է ստանալ այդ քանակի շինթույլտվություններ եւ շրջանցել օրենքի պահանջները, ով կարողացել է չնայած նրան, որ արկա է քաղաքաշինության կոմիտեի դեմ քվեարկությունը եւ արկա է կադաստրի կոմիտեի դեմ քվեարկությունը, բայց նրան տրվել է համալիր փորձաքննության դրական եզրակացություն։ Հիմա այս Ադամյանին եւ Գայանեին, այսինքն Աթաբեկին եւ Տիկին Գայանեին, լավ կլինի, որ ասեն, որ այս տարածքը քանդելու են, այստեղ իրենց հենց պատուհանների տակ 9 հարգանի բազմաբնակարան շենք են կառուցելու, 3 հարկ ներքևել խորությամբ, որպեսզի քանդի իրենց այս 5 հարգանի շենքի հիմքերը, այս շենքի, այն շենքի, այս շենքի, այսինքն գրեթե նույն պատկերն է, սեփական տուն, բոլորին վնաստան, բայց իրենց ախորժակները, իրենց հետևում կանգնած անձանց ախորժակները բավարար են։ Այսքանը հարգելի հայրենակիցներ, ես ձեզ ցույց տվեցի այս տարածքը եւ պարզեցի, որ իրապես էլ Գայանե Վերդյանը եւ Ադամյան Աթաբեկը ապրում է այս հեսա տեսեք այս շենքում, պարզվում է այստեղ են ապրել, դրական են իդեպ բնութագրվում հարևանների կողմից, բայց այլևս այդ դրականը կունենա բացասական իմաստ, որովհետև ակնհայտ է, որ այս անվան տակ, Ադամիում ՍՊԸ-ի անվան տակ տեղի է ունենում ապօրինի շինարարություն։